Իրենք շահառու են։ Անցած տարի ինձ համոզում են, որ դադարեցնենք այդ ծրագիրը, ասացի չէ։ Չէ, հիմա պետք է շարունակենք։ Պետք է շարունակենք։ Մենք դիմել ենք արդեն։ Շատ լավ։ Ասում են ծրագրին, որ դա լավ։ Որովհետև այդ ծրագիրը պետք է աշխատի, տարբերակ չկա։ Դու ես մեծ եմ անում։ 10 Ավելի լավ 18 տոննա է դրած։ Ավելի լավ։ Բայց եթե մեծ լինի, ավելի լավ կլինի, էլի։ Ավելի լավ որ։ Այս բիզնեսը մեծ դեպքում է հետաքրքիր։ Իսկ կներեք, էլի հողերը ոնց եք հավաքել իրար։ 100-ից նոկուց։ Դժվար շատ։ Շատ դժվար խնդիրներով 2 տարի։ Շատ լավ։ Մենք հիմա դրա մասին շատ ենք մտածում, որ հողերի խոշորացման սերտիֆիկատ կներեք։ Սերտիֆիկատ ունենք հանրապետ։ Ստանդարտներով է սարքել ենք, էլի։ Եվրոստանդարտներին համապատասխան, որ թույլատրում է քո ապրանքն է վաճառես Եվրոստանդարտին, քո ընթացիկ գործողությունները համար։ Դե արդեն անկեղծ ասած վիզուալ տեսնում ես, արդեն պատկերացում կազմում ես։ Թե ինչի հետ գործ ունես էլի։ Դե դրա համար եմ ասում, որ այն գյուղատնտեսությունը, որ մենք գիտենք, այս գյուղատնտեսությունը 15 տարի հետո չի լինելու ուղղակի, չի լինելու։ Այս ձևով չի լինելու։ Բարձա ջերմով։ Հա? Միանշանակ համաձայն։ 135 միլիարդի էքսպորտ անում։ Միանշանակ համաձայն։ Դե որ ասում էի համերգասրահ, հա, համերգասրահ է, էլի։ Դա Բանը, այս սիստեմը գյուղատնտեսության հետ այս կապը չունի, կոնտրոլ կարան կանան, բայց կարանտինը դժվար է։ բաները ինչ է կանում, թփերը։ Հիմա այդ ռակի այդ միտքը տեիցանք, որ ռակի սնունդի մեջ կանանչ բիղար, պես բաներ գնում է, սրանով միտքը ծակեց, որ ռակ էլ անում։ Այդ ամենալավ տարբերակն է, երբ որ մի բանը բերում է շրջանաձև տնտեսության կոնցեպտը, էլի, որ թափոն չառաջանա, ինքը անընդհատ մի բանի ստացվի, երկրորդը, երկրորդից երրորդը, երրորդից չորրորդը։ Նաև արևային պանելներ ունեն, պարոն վարչապետ, որը որ նաև այդ ռակաբուծության ժամանակ էներգիայի ծախսն է նվազեցնում, որովհետև հիմնականում այդտեղ էներգիայի ծախսն է լինում մեծ մասը։ Սա մենակ տնտեսական չի, հասկանում եք, սա արդեն քաղաքակրթական փոփոխություն է, որը մեր երկրում տեղի է ունենում, եւ ես շատ ուրախ եմ, որ մենք աջակցում ենք եւ այդ աջակցությունը շոշափելի է ու ինչքան մենք արդյունքը տենանք, այնքան ավելի կողքեվորվենք, որ ավելի ու բայց մենք նաեւ ինչ ենք ուզում ենք մեր գյուղացիները ովքեր աշխատում են, էլի հողի վրա տեսնեն այս ամեն ինչը։ Հա, ասեմ գյուղացիների մի քիչ պետք է այս արտադրության կրթություն, որտեղ Միանշանակ։ ես մենք վերանցում։ Պարոն Խոջոյան, հա? Հա, աղամիսից ենք մենք, ես էլ բայց կապ ունի։ Ես մի 10 տարի առաջ ծառ դրեցի, փոփոխի իսկը։ Ծառում դրեցի, հաշվում եմ, փոփոխը գյուղացիք եք նկարում են, ես ուսուս կայլասես բաներ, դիտա 10 տարի հետո է փոփոխը։ Չեն իմանում։ Պարոն Խոջոյան, մենք ստադի թուրեր ունենք ընդհանրապես։ Իրականացնում ենք, պարոն վարչապետ, պետք է շատ ինտենսիվ անենք։ ինտենսիվ այգիներ ենք իրականացնում, որովհետև ջերմոցային տնտեսությունները մի քիչ խուսափում են մարդկանց ոսկը, որովհետև զգուշավորություն են ցուցաբերում նաև հիվանդությունների վարակներ չբերելու, բայց մի բան էլ պարոն վարչապետ ուզում եմ նշել, որ իրենք նաև օգտագործում են միջատներով պայքար, այսինքն վնասատուների դեմ պայքարում են միջատների միջոցով, որոնք բնական թշնամիներն են վնասատուների, բայց չեն վնասում բույսը։ Դրանք օգտակար միջատներ են, որոնք որ պայքարում են մեր թշնամիների դեմ։ Բայց հիմա փակ է ինքը, թե բացա դուրս է։ Չէ, բացա դուրս է գալիս, այդտեղ մի հատ անցք կա, այդտեղից դուրս են գալիս ու բազմանում են։ Դուրսը չի վնասում, բայց վնասատուի բնական թշնամին։ Հայաստանում բիբարի ամենամեծ այդ մորմա չէ՞ լինի։ Տրիպսը։ Ամենաբան վատ թշնամին դա է։
Մեղուները ուր են։ Հոլանդիայից։ Շոտն մեղուներն են, հատուկ Հայ քեզ բան։ Դա Բնական միջոցն 4-ից 5 շաբաթ մոտավոր ռադիուսով եմ, էլի։ Հա փոխում ենք։ Հա, Ֆրանսիական ջերմոցներն են։ ամիսը մեկ անգամ ձեռք ենք բերում նորը։ Հա նպաստում պարոն վարչապետ, եւ նույնանման նույն տեսքի արտադրանքի եւ արտադրանքի արտադրողականության բարձրացմանը, վերքատվության բարձրացմանը։ հոյակապ ուղղակի։ Ֆրանսիայի նախագահը ասում է կավալաններ։ Հա։ Այդ ֆիրմեր Շատ լավ, հաճույքով։ 3-ին 4-ին, հա։ Եթե իրանք ցանկություն հայտնեն, հաճույքով։ Հա, ինքը ֆրանսիական ջերմոցներ է։ Հա։ Հետո Էսի մենք սարքեցինք ամենաբարձր։ Իսկ իրենք գալիս են հավաքում են։ Չէ, հավաքում ենք մենք, իրանք գալիս են։ Իսկ սա ի՞նչ է։ Սա լիֆտով աշխատողը բարձանում է, քշում է, հավաքում։ Այսինքն սա ինչքան կարա բարձր։ Վերևն է բարձր։ Մի բարը 7 մետր բարձրանում։ Մենք հլա կտրում ենք ավելի շատ։ Կտրում ենք։ Այ քեզ բան։ Սենց հերթականությամբ ըստ իր բաների, ծաղկման փուլերի ինքը բարձրանում է ու մշակում ենք իրեն։ Դեռ արդեն սորտերն է դրա։ Որ ասեն 7 մետրանոց բիբար կխնդայինք, չէ։ Ծառի պես բարձրանում։ Կխնդայինք։ Լավ անեկդոտների բանի ձեռարնել ու բանի առիթ կդառնար, որ մեկ ասել 7 մետրանոց բիբարի ծառ կա։ Տեսակն է հավաները։ Որ մուրաբա ջեմը ստացել են։ Աշխարհի ամենակրկների շարքին է պատկանում։ Մենք գիտենք Չիլին ամենակրկին, Չիլին ամենակրկին։ Իսկ էս են կարմիրներ, որ Էսի մինիներն է։ փակցր։ Դա 20 տեսակի բիբարը սորտը։ Փորձարկումները դու շատ են։ Այստեղ կարելի է 2 ժամ նստել հանգստանալ։ Շղայնացած վախնում է, քայլում են։ Մեր համար բան են ծառքում, փորձում են։ Ուղղարի գոհ, Շատ լավ։ Բենանգության օրընտանի եկել, ես կանաչ որտեղ թաղում են կամ անգնում են։ Իսկ մեր հայկական տարբերակով խորոված անելու բան լինում է, թե չէ։ Դեղի մինի բիբարը խորովածի ինքը քաղցր չի կարմիրի պես, բայց խորովածի ժարիտի շատ արամատի լավ բան է։ Osmanlık çok. Մեր որակը, ձեզ ասեմ, Հոլանդիայից է։ Կարևորը որակն է, որ որակը Համը որակ մեկ ասպարողը գալու է որակի վրա, մի քիչ դանդաղ է գալու, բայց գալու է, տարբերակ չկա։ Հա։ Հա, հետո։ Հա, Շատ լավ, շնել գույներն է։ շատ լավ։ Հիմա Հունաստան խոսում ենք, ուզում ենք մի ավտովար, Դուբայել ենք խոսացել, ուղարկենք անցած տարի չաստրեցինք, Դուբայի համարը լավ շուտ է, ավելի բարձր գինը սաղթել։ Բայց հեսա Հունաստան, Ֆրանսիա, խոսում ենք ուղարկենք։ Պարզա, որ արդեն ստեղ կողմնակի հարցեր չկան, աշխատանքի հարցա, որտեղ ստանդարտին ամբողջությամբ համապատասխան Եվ սերտիֆիկացված։ Իրանք գալիս են շատ խիստ պահանջները։ Իսկ կներեք, էլի մի թուփը ինչքան ժամանակ է բերք Մի տալի։ տարին մեկ փոխում են բոլորը։ մի քառակուսի մետր։ Այս կակոսն էլ հետ էսի Շրի Լանկայից է։ Հետը մի տարի մեկ փոխում են բոլորը։ Սատիլը ստեղ տեղում են աճացնում, դե սատիլանոցը պետք է։ Քառակուսի մետրից։ Դե բայց արդեն շատ բան է, լավ, էդ էլ քայլ առաջ է, երբ որ սածիլը աճացվում է, որովհետև մի ժամանակ Հայաստանում հիմնականում բերում էին սածիլները, բայց եթե այստեղ արդեն աճացնում են, դա արդեն աճացնում ենք ու ստեղ նոր հարթություն է։ Վերահսկողությունը տենց ճիշտ է։ Մի հատ այդ թփերի վրայի բիբարները ցույց տուր, էլի։ Հələ մի րոպե արի, էլի, մի րոպե արի։ Հələ մի հատ ստեղ այս սենց ցույց տուր, էլի, բիբարները։ Տենց գնա։
Մի քառակուսի մետրից Արի։ 30 կիլոգրամ ստանում։ Տարեկան։ Մի քառակուսի 1500 տոննա, այս 5 հեկտար է, այլ է։ 1500 տոննա վերքից։ Այս արկղի արտադրությունն է։ Սա բազով ուզում ենք անենք ինքնարժեք։ Այդ շատ լավ է։ Սա Այդ շատ լավ է։ Բայց հիմնականը այս սորտն է, հա, ինչքան հասկացա։ կարմիրը։ Չէ, այնտեղ շատ չգնացին։ Հա, չէ, բայց օրանժ, տեսա օրանժ հասանք։ Օրանժ հասանք։ Որ բալգարսկի ասում են, բայց ինքը տենց բալգարսկի չէ, Հոլանդիայից են կարմիր սերները։ Նաև բան վարչապետ, մենք նախորդ տարի 2025 թվականին արտահանել ենք 15300 տոննա պղպեղ, սա 4-ի համեմատ մոտ 4-ից 5000 տոննա ավել։ Հիմա մենք հեսա ավելացնում ենք, էլի ֆինանսավորման ենք սպասում մանգերի։ Դա կոմունիկացիան բանը մենք 20 հեկտարի ենք էլի քաշը։ Ինքը ավտոմատ, սաղ բացվում, նայեք ոնց է վենտիլյատորն միացած, հա։ Դրածա խոնավությունը 70, ինքը եթե բարձացա, վենտիլյատորներ ավտոմատ միանում, ծրում է։ Քամի եղավ, շոկ եղավ, գրադուս դրածել, չէ ջերմաստիճանը, պատանը բարձվում է։ Քամի եղավ, փակվում է, այն կողմն է բարձվում։ Սա ավտոմատացված է, էլի։ Ու փչվում է իմ այս տելեֆոնները երկու տակառ, էլի։ Ավտոմատ հա փչվում է։ Ասենք 2 տարի է, որ այս բիզնեսի մեջ է։ Երկրորդ տարին է, որ բանը դնում ենք։ Նախկինում այս բիզնեսի մեջ չեք եղել։ Չէ, ես շինարարում եմ։ Ջերմոտ սարքում։ Այս սատիններն, հա։ հա։ Աճացնում ենք, հա զապազ, որը որ վնասվում է դնում ենք։ Սերմը դնում ենք, Սանքի այսինքն պրոցեսն է։ Այս ինքը սենց կանաչա սորտը, թե շուտ է քաղած։ Շուտ թաղում ենք, Հա։ մեր հայկական շուկան սվետը գույներով ա ուղում։ Կանանչ տեղին բոլոր գույներով։ Ահա։ Այսինքն խոհանոց կա, խոհարար կա, թե աշխատողների անց հետ ուտելիքներ են։ Հա։ Սառնան կայս ստեղ պրիվա համակարգը, որը կառավարվում է։ Պետք է այն բանով քշում են, կապում են իրար, դերում են փաթեթավորում ունա, էլի։ Դեմը հաստոցել են հոլանդացի։ Իսկ քաղելուց հետո բերքը ինչքան կմնա, որ ասենք փչանալու վիճակին 48 բան, դրա համար ենք դիպարան։ դուք պահեք 40-ով։ Սառնարանով գնա հասնի 40 օր մնա ինքը։ Պլյուս 7-ից դաշճան ջերմաստիճան ռեժիմ։ Հիմա մենք ստեն ենք, բերում ենք շոկին համարը։ Նա սառասում, ասենք եթե մենք դնենք հատերները, կանդիսատ անում բոլբոսում։ Բարև ձեզ ժողովուրդ։ Դեռ փողում ենք սառում, հա։ Հիմա ձեռքով ենք։ Այսինքն սառնարան չեք դնում, կոնդիցիոներով եք սառացնում։ Չէ, հիմա ստեղ ջերմաստիճանը 15 պահում ենք։ Բերքը սառում է, նոր ուղղակով պետք է անում, մտնում է սառնարան հենա սառնարան։ Հա, սառնան ունի։ Որ սառնանից մեքենան արվում է։ Շատ լավ։ Հիմա դեռ ձեռքով ենք անում, բայց հաստոցը բանացում ու հաստոցը։ Դες պալետավորվում է, դեսինատերի շուկա է, պալետավորումը կշռվում է, հետո ես ունեցում։ Մտնում է սառնարան, նոր ենք բեր քաղաքում, սառնարան, հետո մեքենա։ Սա այս տարվա թփերն են, որը դրել եք։ Էսի նոր հիմա այսքան օր է, որ արդեն բեր քաղաքում եք։ Չէ, բայց իրա ինչ չափով եք տեղադրում։ Ինքը Իրան ինչքան։ այս չես փոքր Հա, չափ։ նկատի ունեմ այս թփերը երբ է դրվել։ Նոյեմբերի վերջ։ Հա։ Նոյեմբերի վերջին ցանկերը։ Մինչև նոյեմբեր բերք կտա։ Նոյեմբեր մենք բերք ենք ունեցել անցած տարվանա, երբ որ ավարտվել է
Ընթացքում արդեն հանել ենք անցած տարվա ամբողջը դատարկվել է ջերմատունը, նորից ցանկը կատարելուց հետո սածիլը ըստ համապատասխան չափի տեղադրվել է։ Իսկ հիմա արդեն բան այդ մուրաբա ջեմը կդնեք արդեն արտադրանքի, թե դեռ հələ փորձարկում եք։ Չէ, փորձարկում ենք։ Մենք պատվիրում ենք գործարանին, մեր համար, մեր պատվիրով գործարանը ենք փակում, տալիս են մեզի։ Իսկ տեղ թե դրսում։ Չէ, ստեղ։ Հա։ Ամերիկայի ուղարկել լավ ռեզուլտատներ են ստացել, կարող է 500 խանութանոցի հետ կամ Հոյակապ կլինի։ Ինքը օրիգինալ բան է։ Հոյակապ։ օրիգինալ բան է։ Ստեյքերի Դա Ամերիկայի։ Բայց կծու։ Բան չի քաղցրից չեք սարքում։ Քաղցրը կծու է։ Ինք կծու մուրաբա է ստացվում։ Կծու մուրաբա, կծու ջեմ։ Հա, շատ տպավորիչ է, շատ։ Սանդերցարաններն է, Նորմալ է ընդհանուր ընկերության վիճակը լավ է։ Աշխատում ենք օրը։ Դե աշխատանքը դե առանց աշխատանքի ոչ մի դեպքում պետք է ավելանանք ինքնարժեքի համար իջացնել էլի։ Էսի իրիգացիոնն է, դերիվատը յալիլից։ Իսկ ջուրը որտեղից եք Ջուրը վերցնում։ հիմա վիոլան մեկ է բանի ֆիլտրացիոն ուզում ենք դրել, ոռոգման ջուրը ֆիլտրացնենք։ Էդ էլ պարտանյութերն է լցնում եք մեջ։ Գալիս է ստեղ խառնում են։ Էկոնոմը համակարգով ջրում են տալիս։ Նայած եղանակից էլի։ Հատուկ պարտանյութերով ինքը արդեն սանդար հեղուկ այստեղ սարքում ենք առանձին բակերի միջոցով, արդեն միքսեր բակի մեջ խառնվում է, արդեն այդ սանդար հեղուկը գնում է ինչ որ պետք է բույսերին, գնում է հասնում է իրեն։ Իսկ գներեք դուք որտեղ եք մասնագիտությունը ստացել։ Ես ագրային համալսարանում եմ ավարտել, դրանից հետո անմիջապես գնացել եմ Սպայկայում եմ աշխատել, հետո տեղափոխվել ենք արդեն այստեղ եմ։ Այսինքն լրացուցիչ կրթություն չեք ստացել։ Չէ, մենակ ագրային համալսարանում։ Դե հիմնականում պրակտիկայում ոնց որ տեսական գիտելիքները վեր են կացել պրակտիկայով։ Շատ լավ։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Էս Սացիլի համար մենք մեր ձևերով ստացել ենք սացիլը վերը պայքարորեն։ Սա ինչ է։ Դա կարծրատում է։ Ընդհանուր տաքացման համար։ Սկացան է։ Ահա։ Հետո էկոլոգիստի բանա նույն ռետրոսները գնում են Գազը գնում է մենք CO2 գազը։ վերադարձնում ենք բան էկոլոգիայի պետք է։ Շատ կարևոր է։ Վերադարձնում ենք Այսինքն վերադարձում եք թփերին ձեր։ Առուների տակը հենց շլանգներով ինքը օդը տալիս է։ Դա Դա նպաստում է էլի համաճի զարգացման փոսի։ Մենք ավելանանք տեսականներ լոլիկել ենք։ Դե հիմա ծրագրերի աջակցության ծրագրերը հասանել են, չէ՞ ձեզ։ Հա։ Մենք հիմա Իհարկե։ Արդեն ինչքան ժամանակում, այսինքն մեր հաստատուն մեր այդ ուղղությամբ աջակցության ծրագրերը ռեալ աշխատող ծրագրեր են։ Ո՞վ արժեքդ նաև երբ մենք սահմանեցին, որ աջակցում ենք ոչ միայն փոքր ջերմականային կառույցներին, այլև մեծերին, եւ մեծեր ասելով սահմանափակումը ավելի մեծացրեցին մինչև 15 միլիարդ դրամ։ Իհարկե տարբեր տոկոս դրույթներով ենք աջակցությունը բաժանված, մինչև 3 միլիարդ 3-ից 9-ից 15, բայց դա մեծ խթան հանդիսացավ եւ Դե հիմա պետք է նայենք, որովհետեւ մեր քաղաքականությունը ինչը պետք է լինի, ովքեր արձագանքում են, մենք էլ իրանց պետք է արձագանքենք, որովհետեւ մեր աջակցության ծրագրերի մեջ ինչ խնդրեմ կա, հաճախ լինի, նույն խեցգետինը։ Ասենք կա միջև մի հատ թե երկու հատ հայտ ունենք, չէ՞։ Պրակտիկ արտադրություն չունենք, հայտերն են, Չէ, որովհետեւ տեսեք, ինչ եմ ասում, մենք սահմանամերձի ծրագրից հասկացանք, որ մարդիկ միջև հնարավորությունը, այսպես ասած, մարսում են, ինքը ժամանակ է անցնում։ Դրա համար մի տարի, 2 տարի է բանը, խեցգետնի, թե մի տարի է, 2 տարի է խեցգետնի ծրագիրը, տենց գաղափար կա, որ փակենք, բայց ես ասացի չէ, եկեք պահենք, որ նախ դա ակնհայտ է, որ Հայաստանի համար հնարավորություն է,
եւ Հայաստանը ժամանակին Սևանում երբ որ լիքներ Խեցգետինը մեծ բիզնես ձևավորվեց Խեցգետնի, այսինքն այդ կուլտուրան գոնե նախնական այդ պրիմիտիվ մակարդակի, բայց ձևավորվել է եւ դրա վրա կառուցման հնարավորություն կա։ Եվ այնտեղ որտեղ մեր ծրագրերին արձագանքում են, որովհետեւ շատ դեպքերում մենք այդ խնդիրն ունենք։ Ծրագիրը կա, ծրագրին ենք սպասում։ Ինչքան արձագանք են, մենք էլ պետք է արձագանքենք, որպեսզի տեսեք, հիմա նույն հողերի խոշորացումը, չէ՞։ Մենք ինչքան ծրագրեր ենք անում, բայց ակնհայտ է որ մասնավորը ավելի էֆեկտիվ է խոշորացնում։ Հիմա հողերի խոշորացման ծրագիրն էլ պետք է ինչ-որ ձևով տեղել աջակցության, ինչ-որ ծրագրեր անենք, որովհետև պետական մարմնի միջոցով երևի չենք կարելի շատ էֆեկտիվ անենք։ Դրա համար մասնավորը ով որ անում է, ասենք խոշորացնում եք, այդտեղ էլ է պետք է բան անել։ Այսինքն ոչ թե գնանք այն ճանապարհով, որ քննարկում ենք եւ զգում են, որ հորետեսություն կա, հասկանում են փաստարկը, ուրեմն գնանք այս ճանապարհով, մասնավորին ասենք, դուք խոշորացրեք։ Դուք խոշորացրեք, այսինքն մասնավորը ընդ որում կարա մեկը հանդես գա որպես ներդրող, երկրորդ կարող է հանդես գա, որ ինքը խոշորացնում է, վաճառում է եւ գնանք այդ տրամաբանության։ Կարծում եմ լավ շատ դժվարությամբ քարեր բաներ բացի պարնիկից ոչ մի բան չէ, բայց առնելուց մի առնում ես երկրորդ օրը մի անգամ բոլորի գները թանկացնում են։ Բնականաբար։ Չէ, դա նորմալ է, բա ներդրումը հիմա այս ձեր ներդրումը տանգինն էլ է, տանգնի վրա էլ ազդելու, հողի գնի վրա էլ ազդելու։ Աշխատատեղեր է ստեղծում, մի հեկտար ջերմոցը միջինում 11-ից 12 նոր աշխատատեղ է ստեղծում, այստեղ շուրջ 5 հեկտարին չէ 40 հոգի ներսում աշխատող են։ Մենք հիմա 20-30-ի կարիք։ Այստեղ մոտակա բնակավայրը որն է։ Ավտոբուսներով Նոր Հաջ։ Եղվարդ, Նոր Հաջան ավտոբուսներով տանում բերում են։ Շատ լավ, մարդիկ պատենցիալ քաղաքակիրթ պայմաններում սնվում են։ Հողերն էլ առել ենք, մեծ մաս առել ենք, կոմունիկացիաները բերել ենք, մնում է այս տարի չասել ենք բանկերի հետ հարցը, շատ լավ։ Եվ երեք էլ ազգային ժողովի տեղական կողքերի վճարների մասին։ Հա, երեք ընդունվեց։ Փոփոխությունը շատ մեծ դրական արձագանք է արել։ Շատ լավ, շնորհակալ ենք ձեր աշխատանքի համար։ Առաջ ուրախ եմ շատ։